Հայաստանն ու Ֆրանսիան այսօր ռազմական ոլորտում համագործակցության մասին պայմանագրեր ստորագրեցին։ Ֆրանսիայի Զինված ուժերի նախարար Սեբաստիան Լքորնյուի խոսքով, Փարիզը Երևանին կմատակարարի 3GM200 ռադարներ եւ Mistral հրթիռներ։ Ըստ պաշտոնյաների, ֆրանսիական կողմը կօգնի Հայաստանին նաեւ Զինված ուժերի բարեփոխումների հարցում։ Ինչպես հայ ժողովրդի պատմության դժվարին պահերին, այսօր էլ Հայաստանի շուրջ ստեղծված բարդ ռազմաքաղաքական իրավիճակում Ֆրանսիան եւ ֆրանսիացի ժողովուրդը մեր կողքին է։ Ինչն արժանի է ամենաբարձր գնահատանքի, ինչի համար նորից եմ շնորհակալ։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը երեք հայտնել էր, ռազմական մատակարարումների պայմանագրով նախատեսվում է ֆրանսիական արտադրողներից որոշակի քանակությամբ սպառազինության ձեռքբերում, որը Հայաստանին թույլ կտա ապահովել իր երկնքի պաշտպանությունը։ Ֆրանսիական կողմի հաղորդագրության մեջ նշվում է նաև, որ այս համագործակցությունը կամրապնդի նաև սահմանների պաշտպանությունը։ Թե կոնկրետ ինչ ծավալների մատակարարումների մասին է խոսքը, ինչ ժամկետներում և ինչ ճանապարհով դրանք պետք է Հայաստան տեղափոխվեն, կողմերը դեռ չեն հստակեցնում։ Հայաստանի պաշտպանության նախարարն այսօր Փարիզում միայն շեշտեց, գործակցում են մի շարք ուղղություններով։ Այսօր մեր համագործակցությունը ընդգրկում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանական միջոցների արդիականացման, անձնակազմի կրթության նախապատրաստության, փորձի փոխանակման, խորհրդատվական աջակցության և մի շարք այլ ուղություններ, որոնք առաջնահերթություն են մեր զինված ուժերի համար։ Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը այսօր լրագրողների հետ ուցում եւս սպասվող պայմանագրի շատ փակագծեր չէր բացել։ Իշխանական падգամավորը միայն հաստատել էր, որ ֆրանսիական կողմը պաշտպանական զինատեսակներ է պատրաստվում մատակարարել։ Ամսի 30-ին ազգային ժողովում սկսվում է բյուջետային քննարկումները եւ որպես կանոն առաջինը քննարկվելու է պաշտպանության եւ ապահովության հարցերի հանձնաժողովին վերաբերող հատվածը։ Եվ այնտեղ բոլորը հնարավորություն կունենanak թույլատրելի սահմաններում ստանալ ձեզ հետաքրող հարցերի որոշակի չեմ ասում ամբողջությամբ, բայց բացված փակագծերով պատասխաններ, որը կվերաբերվի թե սպառազինությանը, թե նրա կառուցվածքին։ Ծառ ռազմական ոլորտում համագործակցության առաջին պայմանագիրն է, որ Երևանը կնքում է արևմտյան երկրի հետ, Մոսկվայի հասցեին հնչող քննադատություններից հետո։ Արդյոք Ֆրանսիայից նախատեսվող ռազմական մատակարարումները նշանակում են, որ Հայաստանը արևմուտքում է անվտանգության երաշխավորներ փնտրում։ Դա ինքան ակնհայտ է, որ ցանկացած պետություն իր համագործակցության շրջանակը պետք է մեծացնի, ինչպես նաև քաղաքական հարցերում պետք է ունենա նաև բարեկամների ավելի մեծ ներգրավվածություն, եւ հենց 44-օրյա պատերազմը մեզ հուշեց, որ ոնց որ թե մենք բոլոր այդ հարթակներում պետք է լուրջ աշխատանք ծավալենք։ Ավելի վաղ Ֆրանսիայի ռազմական գերատեսչության ղեկավարն ասել էր, թե չի կարծում, որ Փարիզը կարող է ռազմական միջամտությամբ պաշտպանել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Միաժամանակ տեղեկացրել, որ Ֆրանսիան ուսումնասիրում է Հայաստանի պաշտպանական կարիքները։ Ֆրանսիան նաև փորձում է ցույց տալ, որ նա ոչ միայն հայտարարություններով է ռեգիոնում ներկայացվածություն ապահովում կամ դերակատարել, այլ նաև առարկայական։ Իսկ թե ռազմական ոլորտում սա ինչ լրջության գործակցություն է, ընդդիմադիր պատգամավորն ասում է, պետք է հասկանալ հենց պարազինության մատակարարումների ծավալից ու տեսակներից։ Միչև ծավալը չհասկանանք, այդ հայտարարությունը որևէ բանը չեն կարող ծառայել, որովհետև դրա ծավալից է կախված, թե դրանք եղած համակարգերի հետ են գործելու, թե ամբողջությամբ, օրինակ, կոնկրետ ուղղությունը հոպնա կամ ռեպի համակարգն ամբողջությամբ, օրինակ, դրվելու է ֆրանսիական մատակարարների ներքո։ Դրանք բավականին բարդ հարցեր են եւ կախված չեն միայն զուտ մատակարարներից, որովհետեւ շատ կարեւոր հանգամանք է նաեւ ուսուցումը եւ համապատասխան անձնակազմի գործի կամ մարտի մեջ մտցնելը։ Որ երկու երկրները խորացնում են ռազմական գործակցությունը, Հայաստան այցի ժամանակ հայտնել էր Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան։ Բաքուն խիստ քննադատել էր Փարիզի այս մտադրությունը։ Նաև այս պատճառաբանությամբ էր Ադրբեջանի նախագահը չեղարկել իր մասնակցությունը Գրանադայի բանակցություններին։